տեղի ունեցավ անվանի հուշարձանագետ պատմաբան Սամվել Կարապետյանի ցուցահանդեսի բացումը։ Նա դայրի խորքից եկող հուշարձանների մասին պատմում էր այն կառուցող ականատեսների վկայությամբ եւ ոգեվորությամբ, որովհետեւ իր համար կարեւոր է եղել գործի պաշտանմունքն ու խորքային համոզմունքը, որ հայրենիքի համար օգտակար գործ է անում ու այդ համոզմունքն այն գլխից էլ եղել է։ Իսկ այժմ դիտենք մի քանի հատվածներ ցուցահանդեսից։ Անջապ ուրախ եմ այս դահլիճում այսօր տեսնելու Սամվել Կարապետյանի գործերից։ Ճիշտն ասած, կրկին ցավ ապրեցի, որ նա մեզ հետ չէ այլևս, բայց միաժամանակ ուրախացա տեսնելով նրա գործերը։ Սամվել Կարապետյանին վաղուց եմ ճանաչել, ես նրա մասին կարող եմ ասել միայն մեկ բան, ու էլ չշարնակեմ, Սամվել Կարապետյանը քայլող հանրագիտարան էր և ամբողջ մի հայկական ազգային ակադեմիա երևի չի կարողացել անել այն, ինչ որ նա արել է իր կենդանության տարիներին։ Ցավում եմ կրկին, որ նա մեզ հետ չէ, բայց թե ինչ արած, կգտնվեն մարդիկ, որ իր գործերը կշարունակեն։